ձեռք բերեք Անելիք Բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն եւ միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Գնամ որտեղիկ։ Ապեր ես կիլերը։ Աչքդ վրեն պահիր։ Էս գյատեն մեր զորամասից է։ Այ հորս այ։ Օ՜, կտրեն։ Մակիաժը վերջացրեցինք։ Դու երկու ճանապարհ։ Կոնո ման աղջիկ իրեն, ես մինչև ոտներիս մատերը սիրալվել եմ քեզ։ Թույլ կտաք պարոն Զավեն Վարդանին։ Հակառակը։ Կարելի է պարոն Վարդան Զավենին։ Արի։ Դուքից խոստացել եք, որ Կարինեի համար է կտակ, չէ՞։ Չեմ ուրացել։ Չեմ ուրացել, սիրելիս։ Ես ովա ուղարկել իմ տուն, հա, ծենանի։ Ոչ մեկ պարոն Վարդանյան, ես իմ կամքով եմ եկել։ Վարդան Զավենիչ, դու իմ սենյակում ես եղել ցերեկը, քեզ ովա ուղարկել իմ տուն։ Չէ, ես որ իմացա դու Կարինեի բարեկամն եք, ես ասի… Գոլը, գոլը չկա։ Դասրան մակիաժը։ Չէ, չէ էլի, չէ էլի, չէ էլի, խնդրում է։ Ես գում էի, որ ես սենյակից տարօրինակ հոտականի սա, իմ քրտինքի հոտը չի այմար, իմ քրտինքի հոտը չի։ Է, լավ էլի։ Բացիրը։ Նստի։ Լավ էլի։ Նստի։ Հարցերիս պատասխանում ես կարճ ու արագ։ Ո՞վ է քեզ տեղ ուղարկել, ինչի համար։ Ինձ ոչ մեկ չի ուղարկել ստեղ ու ոչ մի բանի համար։ Դա ինչ էիր անում Վարդանի սենյակում։ Եկել էի, տները մաքրե էլի, մի երկու կոպեկ փող աշխատեի։ Հա,
Դու մաքրելուց առաջ ես եղել իր սենյակում։ Վարդանը հոտից ա զգացել։ Հնարավոր չի։ Տերանինը, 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 տերանինը։ Վերջին անգամ եմ հարցնում, ո՞վ է քեզ ուղարկել։ Հը, հը, հը։ Դե քաշի, քաշի։ Տերանինը, տերանինը, դու քեզ էլ պատկերացնում, թե ես ինչա։ Այ քեզի բախի, բանակում ես սենց բաներ եմ դիմաց, է։ Ահա, տերանինը, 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 նա, սկզբից պտի կպցնեի, թե ով լավ է։ Մես կարեն։ Բայց արդեն կարոտել են մեր անորմալին։ Բայց ես ոնց եմ կարոտել։ Մենակ մտածում եմ մի անհետ-հետ բան չանի։ Բայց չեմ կարծում, մեր տղեն խելացի տղա է, նման բան չի անի։ Երկը չի անի։ Այսօր իրան զորացրված տղեկը հավաքվել են, բայց ինքը չի եղել։ Քաջիկից իմացա, որ չեն կարողացե իրան գտնեն։ Ես տղեն դես թիթիզ բաներ չի սիրում, է։ Մեր տղեն ուրիշ տղը։ Հիշում ես, փոքր վաղտած մեր պապա, ասում, ծոնա միրնեմ ճոնի եսքում։ Երեխոսը։ Քեզնով ուրիշ եք ծպախում։ Ոչ ինչ կարին է ճան,
Ես հանուն քեզ գիտես ինչ էր եւ հլը պատրաստ։ Էս ինչ էր։ Ռաջան, արի, իրար հետ խոսանք, նորմալ իրար հասկանանք, հա, այս կյանքում ոչ մի տես բան չկա, որ խոսքով չկարանաս բացատրես, էլի, դե չէ։ Դոկտոր, ես հիշեցի քեզ որտեղ եմ տեսել։ Մստին։ Են ինչ օրն ես գցել Գոլյային։ Մսի, այ Մանրապատ չէ, այ, մոլեկուլ, դու ինձ ասելու ես, թե քեզ ով ավարկել, դու դասել չհասկացար, թե ես ինչեր եմ ընդունակ, փոքրիկ աննորմալ ես, ձանից ոչ մի բան չես ներկայաց, ոչ մի վտա, իսկ ես անվտանգ մոլեկուլներին չեմ ոչնչացնում։ Քեզ փող են խոստացել ես գործի դիմաց, ես քեզ երակի քարակի կտամ։ Քարակի, այո, Սիրելիս, այսինքն 4 միլիոն, հա՞։ Միլիոնով է համաձայն։ Գիտես, ես ունեմ սկզբունքներ, ես սիրում եմ ամեն ինչ անել ցիվիլ ձևով։ Ես քո երունգները չէ, չկար, դոկտորը քեզ մակիաժ չի անում, այլ ես քեզ առաջարկում եմ գումար, որպեսզի բոլորս ապրենք խաղաղ երկնքի տակ։ Իսկ կնի միակ մտածել, դու ինքն ես իմ տուն, որից վնաստաս, էլ ուզում ես մեր ժամանակ տամ քեզ։ Հեման 4 միլիոն, հա՞։ Հիմա ես իմ, հա՞։ Հդմ-ի կտրոնն էլ չեմ ուզում քեզանից։ Մերոնք է։ Չէ, մերոնք էսօր չեն գալու։ Ես երևի աղբերոսը։ Գիտի որստեղ ես։ Հա։ Ես հարցնել բան
չկա, հա? Անուշիկ ջան, կարելի է, չէ՞։ Չէ։ Լավ։ Ասացի ես կգամ, չէ՞։ Ես ինչ ես անում ուստի։ Մեր աչուկի ծնունդներ հավաքվել են աչքերն ուշում ենք։ Ե։ Էն շուժեն։ Շնորհեմ ուր ծնունդը։ Մերսի։ Սմես աղջիկներով, հա՞։ Հա։ Դու գնա, ես իրան տուն կբերեմ։ Անուշիկ, առաջ հարկում ծեփ տունդ չլսեմ։ Արի իրի ջան, արի Ազիզ ջան, արի գնանք տուն։ Տես նորմալ մարդավարի ասում եմ։ Նա ինչ անապական ձևով եմ ասում, մի հատ անապական միտք չկա, չէ՞, խոսքիս մեջ։ Արի նորմալ գնանք տուն, իրի ջան, արի Ազիզ ջան, արի։ Ինձ Անուշիկը կբերի ապես։ Արի Ազիզ ջան, արի ասում եմ, ես քեզ մի հատ ուրիշ լավ տեղ կտանեմ, հետո մի քիչ ման կգանք, բանման, հետո նոր տուն կտանեմ։ Ես չեմ հասկանում, այս աղջիկը իրավունք չունի գնա իր ընկերուհիների հետ։ Անուշիկ, ես ինձ էլ մի հատ տվել եմ, էլի։ Աղջիկների հետ շփվելու ձև չգիտես։ Այ լա։ Ինչի՞ ես ասում եմ, գնաց, շուտ դերես։ Թող։ Արի ստիպնես։ Դրիկ, ես ու քիչ գալի եմ։ Չէ, մենք մի քիչ կմնանք։ Յա, յա, հետո ո՞նց ես թողում մնաք, դավայ, դավայ, գնացեք։ Համարդ կտաս, հրաշք չան։ Մենք այս ուրեմն մեր ընկերներով գումարած մեխակը շնորհավորում ենք քեզ եւ ցանկանում առողջություն։ Լոմիկ, ես քեզ բանը ուզում ասել։ Ասա։ Չգիտեմ դու պատրաստ ես թե ոչ։ Պատրաստ եմ։ Լոմիկ, դու շուտով հայր ես դառնալու։ Ինչ։ Հայր ես դառնալու։ Եթե տղա լինի, աննը կդնենք Կվալտ, իսկ եթե աղջիկ լինի, աննը կդնենք Իլիկ։ Բայց դու ո՞նց ես հղիացել։ Ես քեզ ընդամենը նայել եմ։ Հա՞։ Հա։ Տղեք, ես թռա։ Եվ իհարկե բարի բախ։ Մերսի։ Արա մենակ ճիշտ ասել, իխիտես մի անգամից դուս եկար։ Սրտովը շեին։ Ինչ մտքով տանսավ, ինչ մոգոնեցիր։ Ասել։ Դե ասեցի սրտովը չէ։ Չէ, չէ, դու պրոստը ավելի խորն ես գնացել։ Ամուսնացել ես հետը, չէ՞, թե ավելի վատ։ Ավելի վատ։ Ախպեր, դուք ինձ ներվայնացնում եք արդեն ձեր այդ անիմաստ, պրիմիտիվ ու ոչ կյանքային զրույցներով։ Այսօր ավելի լուրջ խնդիրներ կան, լուրջ հարցեր կան, որ չունեն իրանց պատասխանները։ Եկեք դրա մասին ազգովի չէ գոնե ընկերներով մտածենք։ Մխոյս ցեխի պահով ես ասում։ Հա։ Այսօր եթե թողենք, որ այդ Վարդանը Մխոյս կուլ տա, եկուց միսօր էլ մեզ է կուլ տալու։ Պետքա բոյկոտիչներս միացնենք ու բոյկոտենք։ Դա։ Չէ։ Մարջան։ Տղես իսկապես մեծացել է, տղամարդադարձել, պիտի մտածեք։ Առաջ ամբողջ օրը քրոջ հետ կռվում էր, հիշում ես։ Դուք չեք հիշում այդ ցավը տամ է։ Իսկ հիմա առավոտի ծիրիկուն քրոջը ուսերին դրած մանա տալիս, ոչ հոգնում է, ոչ բան, էլ քաղցրես, էլ սիրում ես, մրուդ ջան։ Ասի դու ես կասեմ աղջիկ եկի, դժալ է որն է լավ շի։ Ասի ներս։ Ինչ արա այդ կա։ Բա խո ինչ եղել, ինչ ես դերը կլուխը կցել, աղջիկներով հավաքված անի ծնունդն էինք նշում, եկավ հարամ արեց, չի կարելի։ Արա դրանք ով են վապշի, որ դու դրանց հետ ընկերություն անես, է։ Բա խո, իրեն արդեն հասուն աղջիկ ա, ինքը շատ լավ գիտի ում հետ ընկերություն անի, ում հետ ոչ։ Խիրովորդի վես ու Հավես ինձ ինչ կապ ունի հասունը հասուն չի։ Իմ քվորնյակի ես չեմ թողում դրա նմանների հետ ընկերություն անի։ Սա ասի գիտենք, որ ճիշտը մի հատ է, ու այդ է ճիշտը, վսկյու։ Արի հավալ ես։
Հայդղա, լսի, ուրեմն ես որպես հայր թույլ չեմ տա, որ իմ Իրենը վատ աղջիկների հետ ընկերություն անի։ Դու անիմաստ տեղը նրան մի վիրավորվի։ Հասկանում ես, իսկ ես էլ գիտեմ, դու մեծացել ես արդեն, տղամարդ ես դարձել, մտածում ես արդեն այն բիզնեսներից մի քանիսը տայի, որ տիրություն անեիր, բեղավ։ Էն մեր կոմունիտի անձունի լավ գիշես, այսինքն փոքր ես, չես ճիշի, ինքը ասում է բախախից խարշի խիգրեց, այսինքն երբ որ ասում է մարդ խեղծելու ցալում, ինքը փրփուրն էս խախվելը, այն էս պրոցեսը անիմաստ է դարմարա, անիմաստ, հասկացա՞ր արա։ Գնա նվացվի, արի հաց ուտենք, հասկացա՞ր, ու քրոջդ անիմաստ մի նեղացու, արա։ Արա քեզ կան մեջ չկա, միջո չկա, կա գաչիլի։ Ես ու գնացարա։ Նաց։ Ուր գնաց, մեխո։ Չկան է բիջում։ Մուր մուշիլը ծխելի սիմինդի պուվվարը պուվ Ես ունեմ քաղաքացիական կյանքը, սրա համար ես կա ես նեղվրդվում, դարդլամի շլնում, որ գամ, հասնեմ։ Ախի բանակ սիրասում, ես ուզ եմ կարոտել քեզ։ Ես ոնց էի սպասում քո զորացրվելուն։ Հա։ Դա երկու տարին քիչ չի է, հետո ամենաղջիկ չի, որ սպասում է։ Գիշացնես, ես քանի օրը քեզ մաղարիչ կանեմ։ Չէ, ես լուրջ եմ ասում։ Ես երկու տարվա մեջ ինձ ընդհանրապես չես դավաճանել։ Ռշտուն, նեղացնում ես։ Չէ, դա չիմանամ, հետաքրքիր է։ Ինչի դու ինձ չես ճանաչում։ Ասեն, չի եղա մի հատ տղա, որ քեզ ինձ ավելի դուր գա, կամ իրա մեջ ինչ որ հատկություններ քեզ դուր գան, որ մտածես ասես, նենց կուզեի ռշտունել տենց հատկություններ ունենար։ Չէ, երբեք։ Դե ես տենց կատարյալ եմ։ Հա, դու ինձ հենց սենց ես դուր գալիս։ Հենց սենց, ստեն նստած։ Հա, հենց սենց, իմ կողքի նստած։ Լավն է։ Դու գնա, ես մի քիչ գործեր ունեմ անելու։ Բայց մենք ամենակարևոր բանի մասին չխոսեցինք, Ռշտուն։ Ինչի մասին։ Մենք երբ ենք ամուսնանալու։ Ինչ անելու։ Դու երբեք չես մտածել այդ մասին։ Չէ, մտածել եմ, բայց դեռ օրը չեմ որոշել։ Լավ, ուզում ես արի միասին որոշենք։ Վարուժ եկա։ Հապե, Լիբիայն ասում ենք, որ վաղվա վրա շատ գործ ունենք պլանավորելու։ Մի խոսքով շատ գործ ունենք անելու։ Լավ։ Վարուժ, շատ գործ ունենք անելու։ Հատը գաղո, համա քարտեզ բան պտի կծենք։ Հա։ Ինչ քարտեզ։ Դեղություն է էլի, որ խանութից հետո որը պետք ամտնենք։ Լավ երեխեք, ես ձեզ չեմ խանգարի, սուսը պուս տեղ կնստեմ։ Աղբերնյակը դուրա, Մանես, ինչի չի գալի մեր հետ նստի։ Հոտել է երևի։ Մանես, Ատենց մի ասա, իվերջով աղբերը տա, մի քիչ իրարեց սիրով եղեք, տղայա, բանակից նորը եկել, երկու տարի ուրիշ կյանքով ապրել, իրա համար էլ դժվար չէ։ Մինչև բանակ գնալը կարող ատենց չէր։ Ոչ, ատենց չէր, բայց ոչ ինչ, հիմա թե ուրիշա,
կփոխվի, դիմացի ասում եմ։ Ժամանակա պետք, Իրեն ջան, դու հանգիստ եղ, ինքը անպայման կփոխվի։ Բալես, ցավը տանեմ, գնա ասա Աղբերնյակ ջան, հաց չեմ կարողանում առանց քեզ ուտել, գնա ասա էլի, գնա ասա գեղա, քո Աղբերնա ոչինչ, դու շպաչի, դե գնա, գնա, գնա ասա, որ դու ասես կգա, գնա, սիրով կասես։ Եղավ։ Այ, բայ, ես է խեքը։ Է, մեծանում են, մեծանում Մարջան, մենք չենք մեծացել, այն կեզ բան։ Ե, հրա։ Ջա, կարոտել եմ ուղթս։ Ես կեզ քանի անգամ եմ ասել, որ ինձ ուղթ չասես։ Այդ ցավտանը մետ կենթանին եկա մի անգամ մտքիս հետ ասեցի, բայց իսկական ինձ չի ասի ուղտս, կարող է թքել եմ, որ ես խաբար չկա։ Ու հետո, կեզ հանգիստ պահի, հանկարծ երեխեքը կգան ու լրիվ ուրիշ բան կմտածեն։ Այդ ցավտանը ինչ պիտի մտածեն, մարդու կնիկ ենք էլի, դե մի մարդ ենքան զբաղվածանում, որ չի կարող նա ասենք գործից ու ասենք աշկվացում ենք, որ մարդ իմանա ինչ անում, ոնց անում, երբ հետո ես ասել եմ ու միշտ էլ կասեմ, գործը չի, որ որոշում է մարդու կեցությունը, այլ կեցությունն է, որ որոշում է մարդու գիտակցությունից ելնելով այդ ենթագիտակցության մեջ մխվում ու ընդեղ… Ինչ ես անում աստեմ կիստայում, թե լսրում։ Դու մուրացվել ես մխով։ Դու էլ… ոչ մեկին պետք չես, բխու։ Գնամ բխու։ Գետին էլ լիզե։ Լիզե։ Ըստ բանա ստեղծես դարակղես։ Անցի հատտելու։ Ի։ Դու դիարի ասեմ է։ Որ նվաս պրծնես կգաս ալցուտելի։ Վերջ, վաղը, չէ վաղը մի քիչ գործ են ուդեմ, վաղը չէ միսունը, ես գնում եմ բանակ։ Դե ասա վաղ շատ գործ ունենք, անելու պտի պարկենք կնենք, կթողիք գնա։ Չէ, չի գնա, ես իմ ընգերը ու լավ եմ ճանաչում։ Հատակա ինչ չանենք, արդե ամուսնացի պրծի էլի վայ։ Մարուշ, ես չեմ կարում իր այդ, ես պիտի իրեք տեղ առաքիչ աշխատեմ, որ իրա պիդիկյուրի, մանիկյուրի, բոտեքսի նիսյաները կարնամ փակեմ։ Բոտեքսը որնը։ Այն որ պրոշները հաստացնում են, սիլիկոնը, որը մարդ վախումը պաչի։ Արիք ասեմ ինչ կանենք։ Տակ, առաջին է Նորքի խանութն են են, հետո իջնում ենք։ Ապե ասում եմ, կարող եմ գնանք հիմա այդ խանութները ֆրանկ, որ վաղը մեր համար հեշտ լինի, թե չէ գիտես, որ ապրանք ու ուշացեցին մեր փողից են պահել։ Հա, հաստատ, գնացինք, համեք ես լիլկի չասնենք։ Ես էլ ձեր հետ կգամ, ինձ թվում է համար տենց ավելի լավ կլինի։ Սպանիտելը վեկալ, գնացեք դուք երկուսով ուզում եք ֆրացեք արեք, համար ձեր համար լավ կլինի։ Համելո։ Տունն է կապ, հատմ կամ գործ կա։ Հեսա մենք կգանք, հենց հիմա դուս են գալիս։ Մեր օր լավ չի։ Այ, հեսա կարբիտ ես տունը։ Շատ որ են մնում էդ տանը։ Ես մենակ կարբիտին գիտեմ։ Պայմանագիր է տվել, որ ստորագրեմ, ուզեմ մոդը աշխատեմ։ Քեզ վերցնում եմ մոտը, որ ձենդ կտրես։
Հա։ Սիրուն աշկերի մարմնի գործի չեմ վերցնում։ Ինչ գործ առաջարկե որ։ Ես չի դեմամ։ Ես այդ մարդուս բան չեմ հասկնա։ Այդ երկու բար խոսածի նրվայնացավ, խախտված է էլի բանը։ Ինչ ենեմ ապ դու քսեք։ Իր այդ ավելի շատ է շփվի արժե դու այդ աշխատել չաշխատել։ Մի անգամ բարև ենք տվել։ Հա, այդ է եղել։ Որ չհամաձայն ես ինչ պետք է անես։ Գնա քո համար աշխատի։ Կարող ամ լավ բան առաջարկում։ Կարողանուն հաջողությամբ ձի քաշերակ երրորդ գործերի մեջ, ախպեր ջան։ Շատ հնարավոր է որ կքաշի։ Դակես բանцо գուզենք յանի կադագին ենք, չմուր խնանք, այն ինչ տարա։ Այդ ապրանքը մեծ քանակով էր։ Ահա, ակներ։ Նորմալ է խառնվել են իրար։ Դես գուշ կնես, ինչ ասեմ։ Ասուսի կուրա։ Որգել եմ իրան շրջանի տունտեղ, ավելի ապահով է։ Աղբեր ջան, եկուց կա տեսնենք ինչ կսե, ինչ բեղնի։ Ես ոնց ընկած սրանց ձեռը այ բարդ։ Իմ համար հանգիստ ծառայում է էլի։ Սա մերոնք են մեղավոր։ Հիմա որ տունը չծախեին, տեղափոխվեին, ես դրսում չէի մնա, կիլեր չէի դառնա։ Հանցագործ կյանքով էլ չէի ապրի։ Դոկտոր ջան, ապեր ասում եմ, ուզում ես մի քիչ քնես հանգստանաս։ Վարդանը մինչև դրանց այդ գործը չվերջացնի, դու ոչ մի դեղ չես գնա։ Ապեր, համեն եղանակը մի քիչ ցրտոտ է էլի արդեն, ուզում ես վրդ մի բան քցի չմրցես։ Դե վազի վերև։ Հաշկայում։ Բոզապ պիտի պյուր են համով։ Հա, բածում կար, որ սաղիս մի հատ էր հաստում։ Հլը որ շուստրավատ ենք լինում, երկու հատ ենք ուտում։ Բաբիդի ծորեն ապեր կովիցի ծիկներով, ուշ։ Կանք, բայց իսկականից էթի կովիցի ծիկ էր, ապեր դի տղերքը տենց էին ասում, ում ուզում է լինի կարևորը, որ համով էր ամուջանը։ Կանք, բասի ռոպը ընտիրություն էր, չէ։ Հա, ապեր հիմա տանը վաբշե պեսոք չունենք։ Չէ, ափսոս, սոք սարքենք խմենք։ Բա հիշում ես այս շահովի ճաշերը, հա։ Ու միշտ դու էր, չէ, շահով գակ։ Հա, ինչ օրեր էին Երանի ծառայողներին։ Դու մարիա, մարդը զորացրվի բանակին կարոտի։ Դու ծառայողները մեզ Երանի տան։ Գակ, բա էսի Երանելի վիճակա։ Հլը քո վիճակը նայ։ Ամեն գիշերից ծնդաբերություն ես հիշացնում։ Վերջ ապե, վաղվանից ինչ գործ եղավ աշխատելու ենք համո։ Գակ, մխոյից էլ հույս չկա, չէ։ Եթե ու չենք խնդրվել։ Անցնում եմ ուտ։ Զարթնի, Զարթնի ասում եմ։ Պադյոմ։ Վարդան Զավենիչ քեզ կանչում է։ Մա կանչում է։ Այդտեղ չի։ Մա որտե՞ղ է։ Լողանում է։ Աշկա։ Բայց ես քիսանելուց լավ չեմ, պարոն Զավենը։ Քակ, արակը։ Վարդան Զավենի։ Մոտարի։ Լավ էլի։ Ահա, մոտարի։ Դու, ինքը պետք է դու հաղից գաս։ Քեզ ամիս լավ, ոչ ոք չի կարան էի պատա։ Ում հաղից։ Ում համար որ աշխատում էի։
տղա ջան, մի հատ դուրս գաս հանգիստ մարդավարի լվան, հա? Հակառակը սիրված ու հարգված անձնավորությունը քան իմ տաները։ Կի վրա կամերա կա։ Մենք քո ամեն խոսքն ու շարժումը տեսնելու ենք, այնպես որ զգուշ եմ։ Հա, բայց ես դրան ի՞նչ պետք է անեմ։ Դա տապալես իրենից, տապալես։ Ինչի փողերը վերցրեցիք, պարոն Ստոփ, հակառակը։ Զավեն, հակառակը։ Վարդան Զավենի, ապես։ Իսկ ով է փողը գործի սկզբից տալը։ Կանաս կբրցնես, կգաս կտամ։ Էսեն քո սիրելի հեռախոսը։ Ու չմոռանաս Կարինեի բարեկեցության մասին։ Ոչ էլ կգնամ հետևից է։ Իրանք որից չեն ուզում տենան, ինչի պետք է ես գնամ վեճ դառնամ։ Վայ, բայց ոնց եմ կարոտել քեզ, մամ ջան։ Դու էլ ինձ կարոտացլնեիր էլի։ Այս մխո ջան։ Բայլուս։ Հետո ես առավոտ չես ինձ թթված անիմաստ նստած, հա՞։ Լավ էլի ատիսնիկ։ Ինչ է լավ էլ։ Այ մերնեմ ջանի, փոխանակ հարցնես ատեսնյակ ջան, ո՞նց են գործերդ, ուր հասանք։ Լավ է, լավ է մխո, լավ է։ Ո՞նց է գործերդ, ուր հասանք։ Վերնուի չնգնես։ Համարյա տապալվում ենք։ Բայց ինչ ես ինձ ուրեմ։ Արա, բայց ինչ անեմ, արա։
Ներվերից ես ասեմ ծիծաղսելա գալի։ Իսկ դու սենսենս ուխտ ես քորում, հա դու ուխտ քորող չես։ Լուս երկան վատը։ Հանա սրանից վատ չի մխոճան։ Սենց որ գնաց, էլ երշիկի ցեղ չենք ունենա։ Ինչ ես ես։ Բայն հնարդ կատի փոշու ցերքս կատնամթերքը բանը բդերա։ Դու անարդ կատին ինչ հեղ է, այ մերնեմ ճանին։ Անարդ կատա, ինքն իր համար վաճառվում է։ Մարդիկ առնում են, գոհ են։ Խրի ես որ ասում եմ, թող խառնվեմ, չես թողում, այ դրա համար ես ինձ առնում էլի։ Այդ որ խառնվես, ինչ պիտի անես, ինչ պիտի անես, ինչ։ Ես եկանեմ կտենս։ Տղա ջան, բալես, օղորմած պապդ էս առիթով մի լավ խոսք ուներ։ Ասում էր, աղբերը քրոջ հետ դիլավ լինի։ Նենց որ դու էդ արա, ես մնացած հարցերը կլուծեմ։ Կներիս։ Յայլեմ ալեյքում։ Մխո ջան, կարմիտի պապին ա մահացը։ Պապին։ Հա։ Արա ես ինչ լավ բան ես իրարը։ Ես եկ ագրս թաղման տրամադրություն ունեմ եսօր։ Լավ, լավ։ Ստեմ իչը պլղթի։ Ալելև թերմի թերմի։ Ստիը։ Պապին։ Թորը։ Խորին ցավակցություններն ենք հայտնում սրտենց, կարգիտ ճան։ Ոչինչ, ոչինչ, աղբենյակ ճան, մի նեղմի։ Ում պապ ինչի մահացև որ, ինը լումիքինը անցստարի մահացավ, չպլախիքինը մի քիչ ավելի շուտ, իմն էլ վաբշե շուտ է մահացել։ Դու էլ հետ չմնացիր էլի ոցոր, հե ծավակցում եմ ախր։ Պապս ուրիշ մարդ էր էլի։ Գիտենք, Կարպիտ ջան, գիտենք։ Ինձ իրա չոքերի վրա է մեծացրել։ Ոնց որ սեղ պապիներ էլի։ Դագաղի պահով զբաղվել եք, այդ շատ կարևոր մոմենտը։ Մեր ուզածից ստեղ չկար, ինտերնետով պոյսկ տվինք, պոյսկ տվինք, վերջը մի հատ թույնը ճարինք, կանաչ Պերլամոնտ, ասել ենք ղրգել։ Բա ինչի սևը չեք վեկալ է որ։ Ապե դե կանաչն էլ լավ էլի, համել ամենագնացը։ Ինչ մատուր է ուր։ 4-8 լիտր ապե, 8 մխոցանոց։ Սարեր, բաներ գնալու մար լավ է էլ։ Սալոնից եք վեկալ է աղբը։ Հա, բա ոնց այ աղբը։ 5 տարվա գարանտիան էլ վրենը։ Մեջն է սաղ կոժից սիրուն սարկածա։ Կանդիցիոներ, ակասառեցա պատման, կռիշկա, կռույս կոնտրոլ,
նստատեղը տակացվող մի խոսքով ֆուլա։ Դե ի՞նչ նստել որ 15000 առանց ռաստամոշկի։ Եթե ցիս խնդրանքի կրկի բանելի կարբի ջան։ Դուրի ասինք ունի դի բերին։ Տեղիքով քշինք նոր պապին դնենք միջելի։ Գերեմ ջան, ի՞նչ կցավ է դու։ Ինչ վարդրես դու ասա։ Բայց եթե զորացավ։ Իս քանի ուր էլի։ Հա, լավ անցավ։ Դե մենք ինքն ենք դե ոնց ասինք տենց էլ ի՞նչ պիտի։ Ռիս։ Թողնի գիտես ի՞նչ նե այդ քիր գերեմ։ Ասինք բարի գամներ կա կարողը 1000 տարի չես տեսի, չես թարման տեղը տենեմ ես չես կարեմ ճուրախանես, անկրկեսնից ուրախանեմ ես էլի։ Ինչ ուրախանելու տեղը խայտել եք բանել։ Բայց դագաղի մոմենտը չի, նո՞։ Աբինյակ, դի սպասում ենք, իրի ամեն րոպե կարող ալի, երտասահմանից պետի գա, սպասում ենք։ Կքել, կել, Հելեն Կենյանի վերխոսան։ Ես մեռնում եմ քո համար, Իրան։ Բայց ես ինչ արի ես։ Ասում եք, ինչ էի անում։ Անուշիկ են շենքին։ Մարդկանցն եք տանում թափում։ Ձեր Բերեկանելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելի ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առիթ